Գյումրիում ավագանու արտահերթ ընտրություններն են, պայքարի մեջ է քաղաքական 9 ուժ, 3 դաշինք եւ 6 կուսակցություն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով ժամը 11-ի դրությամբ արդեն քվեարկել է 8100 մարդ, դա ընտրողների 7%-ից ավելին է։ Հիշեցնեմ, որ 2021 թվականի արտահերթ ընտրություններում Գյումրիում մասնակցությունը 38% է ընդամենը եղել։ Դե տա Աստված լավ փոփոխություններ եղեն։ Եթե արդարություն լինի, եթե իրոք ժողովրդական երկիր ենք, պիտի որ շատ լավ անցնի, եթե չխանգարեն։ Ինձ թվում է երևի կխանգարեն, բայց մենք շատ մեծ վստահություն ենք, որ չեն խանգարի։ Քաղաքի ասֆալտապատում, լուսավորում, դե շատ իմ հազար ու մի հարց կա էլի։ Իմ ընտրած թեկնածուն ի վիճակի թեկնածու է, ում որ ես ընտրել եմ, կարող ուժը։ Ընտրություններից ինչ ակնկալիքներ ունեք, ինչ որ փոփոխություն սպասում եք դրական։ Այո, հույսեր ունենք։ Իսկ ո՞ր խնդիրներն են, որ ձեզ հատկապես հուզում են որպես Գյումրու բնակիչներ։ Ժողովուրդը լավ ապրի, ժողովուրդը բարգավաճի, Իսկ այդպես բաներ։ Քաղաքի հետ կապված նոր քաղաքապետը։ Քաղաքի մենք կուզենք, որ քաղաքապետը, նոր քաղաքապետը նոր բաներ մտցրե, լավ բաներ, լավ շնորհքով